ամբողջունելի է, որ այն մասան, ով որ ստանում է տեսական գիտելիքներ, Վահրամի տված գործիքների շնորհիվ կարողանում է կիրառել և իր գործող բիզնեսում, և թեկուզ դա կլինի պուլս, որպեսի ստեղծի իրենը, կարողանա շուկա մտնել արդեն իսկ պատրաստված։ Ինքս ակամա կիրառել եմ շատ բաներ, որոնք լսել եմ Վահրամի դասախոսությունների ժամանակ, ողջունելի այն փաստը, որ կարողացել եմ դրանք ավելի խորացնել, կցանկանամ ուղղակի, որ առաջիկա դասընթացների ժամանակ լինեն գոնե մի քանի դասեր, որոնք բացառապես կվերաբերվեն ծառայությունների մատուցման ոլորտին։